կասեի փոքրուտ թե որ երազելեցին որ դառնալ արդեն 50 տարեկան նոր որոշեց որ անպայման պետք է գնա զինվորական կրթության իհարկե ստեմ էի համոզում էի բայց ստացվեց դե իրավորոշումներ ես էլ չուզեցի արգել քանդիսանայի որոշեցի գնա ծնտումվեց հալատեց Հոգրուծ ասացին գեներալ են անվանել, ինձ սերուն էր այս գեներալական։ Կաշկապա էր, ճշտապա, դժվարություններին դիմացող, չեր տրտնջում երբեք, ամեն ինչ տանում էր անտրտունչ, ինչքան էլ դժվարություն լիներ։ Վերջին անգամ երբ եք խոսել իր հետ։ Վերջին անգամ խոսել եմ 27-ին, այդ օրը Սանգել շատ զբաղված էր, հևում էր, վազում էր, ասեց մա սպասի մի 15 րոպեից կզանգեմ, հետո կեշամից ինձ կզանգեց, խոսեցինք մի քիչ անտրամադիր էր, պոստերն էր ստուգում, վազում էր, որտեղ երեք պոստի պատասխանատու էր, դժվար էր, հասկանում էի, չէինք զանգում, մինչև ինքը հետ չզանգեր։ Ամանորով որոշել էր սահմանին անցկացնել, հա? Որոշել էր սահմանին անցկացնել, ամեն օր հարցնում էի շավար նոր տարին ինչպես պետք է անցկացնեք, ասեց, որ գնումներ պետք է անեմ զինվորների համար, հողեր հատկացրել, որպեսզի նոր տարին, նախորդ նոր տարին էլ էր այնտեղ անցկացրել, էլի սահմանում շատ լավ նոր տարի էր կազմակերպել զինվորների համար, ինչպես տանը, նույնիսկ ամեն ինչ ցուցադրեց, նկարեց, ուղարկեց, որ եւ իհարկե շատ էի անհանգստանում, որ ինքը դիշկում էր, սա մամչանանք ստանաս, ամեն ինչ լավ, ոնց որ տանը։ Երբ էր գալիս տուն, հիմնականում որ… Հիմնականում գալիս էր դիշկի ծիշնելուց անմիջապես հետո, ուշպատ առավոտյան իջնում էր, շաբաթ երեկոյան գալիս էր տուն ու այդ մի օրով հաջորդ օրը երեկոյան վերադառնում էր դիշկ զորամաս։ Իսկ շաբաթ վերջին անգամ տեսել էի դեկտեմբերի 11-ին եկավ, ինքը հաճախից գալիս, գնում էին գերեզմաններ, եղբորս տղան նորից 18 տարեկան ավտոտարից մահացավ, ամեն դիշկի ծիշնելուց գալիս էր ու գնում էին գերեզմանոց։ Այդ օրը հիվանդ էի, չկարողացա գնալ, հետ վերջի տեսնել էր դեկտեմբերի 11-ի։ Ձեր անունը կասեք։ Ռուզան։ Սիրած աղջիկ ունես Շավաշը։ Ճիշտ ասած ոչ, բայց կար, հավանել էր մեկին, ուզում էինք այս տարի ամուսնացնենք։ Տեսնելու՞ եք։ Ոչ։